Minski խմբի նախագահություն գրել են մի հսկա բաժին են առանձնացրել Minski խմբին դերակատարում տալով կառավարության ծրագրում։ Անցել է 2.5 տարի։ Minski խումբը որևէ կերպ երևացել է Հայաստանի քաղաքական արտաքին քաղաքական օրակարգում որպես այդպիսին։ Այս խափեությունը ում են տվել, ինչի համար, ում են խափում սրան։ Գրել են արտաքին քաղաքականության ուղենիշներ, կառավարության ուղենիշներ։ Հերթով ընթերցեմ։ Հայաստանի Հանրապետության պետական շահերի պաշտպանություն բացարձակ գոյություն չունեցող հանգամանք։ Բացարձակ։ Ընդամենը պաշտպանվում են Հայաստանի Հանրապետության կառավարության իշխանության մնալու շահերը։ Եթե Հայաստանի Հանրապետության պետական շահերը պաշտպանության որևէ էլեմենտ լիներ, մենք օկուպացված տարածքներ չենք ունենա, մենք Արցախի կորուստ չենք ունենա, մենք այսօր ռազմավարական դաշնակցային մեր գործընկերների հետ նման քաղաքական և սոցիալական հարաբերություններ չենք ունենա, մենք արևմուտքում հասկացված կլինեինք որպես սեփական երկրի շահերը պաշտպանող, ոչ թե ճամբարից ճամբար թռնող, և ընդհանրապես մենք պետական շահ հասկացությունը մինչև այսօր ձևակերպած կունենայինք։ Որն է սրանց կողմից ձևակերպված պետական շահը, գիտեք, ես չգիտեմ։ Անկախության համար շարժում են սկսում։ Ումից ես պաշտպանում քո անկախությունը, երբ որ քո անկախությունը պաշտպանված, ամրապնդված տվել են քեզ, դու ինքդ կործանել ես դրա հիմքերը, դրա բոլոր պաշտպանիչ շերտերը, հիմա զգում ես վտանգը և ինքդ շարժում ես սկսում, ինքդ կործանել ես, ինքդ էլ շարժում ես սկսում դրա համար։ Ճանաչեց Ալիևը 29.800 քառակուսի կիլոմետր տարածքը։ Իհարկե ոչ։ Արցախի ժողովրդի իրավունքների և անվտանգության ապահովում, խնդրեմ, քաղաքական արտաքին քաղաքական առաջնահերթություն, 4 առաջնահերթություններից մեկն է։ Կա, չկա, կործանածը, ընդամենը 2.5 տարում են կործանել։ Տարածաշրջանային խաղաղության հաստատում, բացի Հայաստանի այսպես կոչված իշխանություններից, տարածաշրջանային խաղաղությունից ով է խոսում, Թուրքիան, Ադրբեջանը, մերձավոր արևելքը գնում է տարածաշրջանային խաղաղության, թե գնում է յուրաքանչյուրը իր պետության շահը ատամներով պաշտպանելու գործընթացի։ Խելացի պետությունները հեռու են մնում պատերազմական գործողություններից, միաժամանակ իրենց շահերը ատամներով պաշտպանելով, ոչ թե տարածքներ են տալիս, որ իբրև թե տարածաշրջանային խաղաղություն են ապահովում, այլ խաղաղության միջանցք հասկացություն ենք դրել, մի ժամանակ հայկական խաչմերուկ էին ասում, հիմա խաղաղության խաչմերուկ են ասում։ Տեսնենք, բայց դրա նախադրյալները ցավոք չկան։ Դա հնարավոր է, բայց դրան հասնելու համար պետք է պրոֆեսիոնալ, լավ պատրաստված, պատասխանատու, հետևողական կառավարություն և քաղաքականություն։ Հաջորդը, տարածաշրջանի ապաշրջափակում և կայունություն։ Սա ևս հեքիաթների ժանրից է։ Ապաշրջափակում հասկացությունը ինքնանպատակ չի։ Հայաստանի Հանրապետությունը կիսով չափ շրջափակման մեջ է եղել, իր 4 սահմաններից 2-ը փակ են եղել երկար տարիներ, բայց կայունությունը երկար տարիներ գոյություն ունեցել է արտաքին քաղաքական և անվտանգային բալանսների միջոցով։ Այսօր կայունությունը չկա, որովհետև ոչ մեկ չգիտի վաղը պատերազմա լինելու, թե այլ արհավիրք, թե ոչ մի բան։ Իսկ ապաշրջափակում հասկացությունից ով ինչ է շահելու, ամենայն դեպս Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից չկա հոդաբաշխ վերլուծություն, թե այդ ապաշրջափակում ինչ է տալու, բացի նրանից, որ թուրքերը և ադրբեջանցները լցվելու են Հայաստանի Հանրապետություն սկզբում 100,000 փախստականների տեսքով, իբրև թե վերադարձող անձանց տեսքով, իրանց բոլոր իրավունքներով հանդերձ, հետո նաև տարբեր բախումներ են հրավրելու մեր քաղաքացիների հետ, ու հետո ասեն, դե գիտեք ինչ, մենք ստիպված ենք զորքեր մտցնել Հայաստան ազգությամբ ադրբեջանցի քաղաքացիների իրավունքները պաշտպանելու համար, այնպես ինչպես զորքեր մտցրեցին Սիրիա։
Mezel, amarelven, Hayastanum goyutyun unetsogh aghabekchakan khmbavorumnere neghumen yev evalin evalin. Isk da kazmakerpele hrarele bart chi. Hetevabar taratsashrjanin apashrjapakum yev kayunutyun haskatutyun irkane vorkan el lav hnchi dra irakanatsman hamar Hayastani hanapetutyune ինքնապաշտպանական եւ իր անվտանգային բարձիկները երկարաժամկետի համար ապահովելու ոչ մի հեսպայդրությամբ հնարավորություն չունի այս կառավարության հետ։